Ժողովուրդ ջան, Երևանի ամենահայտնի շենքերից մեկում, Կինո Նաիրի շենքն է, Պրոսպեկտ Իսահակյան Խաչպենու Կասկադի կողքին։ Ձեզ եմ բերել վաճառքի 4 սենյակ 176 քառակուսի։ Հիմա գնամ նկարեմ նայենք։ Լավագույն տեղ, լավագույն շենք։ Ժողովուրդ ջան, փոքր կենտրոնի լավագույն շենքերից մեկում, Կինո Նաիրի շենքն է, կարմիր, գեղեցիկ, առաջնագծում։ Վաճառքի 176 քառակուսի 4 սենյակ, ուշադրություն, արժեքը 540 հազար դոլար։ Սա հյուրասենյակն է։ Այս տարածքում, սենց քառակուսի, էս սենց շենքում այդ գնով չկա։ Սա նախասրահն է, աստիճանավանդակներով վերև բարձրացող, բնական է երկու հարկանի է։ Սա ննջասենյակն է առաջի հարկի, առաջի հարկում ունենք խոհանոց, որը ունի բաց պատշգամբ, խնդրեմ, կահույքով, գեղեցիկ։ Այստեղ կա սանանգույց և առանձնացված լոգասենյակ։ Սա լոգասենյակ, սանանգույց։ Հիմա բարձրանամ երկրորդ հարկն է ցույց տամ, նայեք։ Ժողովուրդ ջան, հիշեցնեմ, որ Նաիրի կինոթատրոնի շենքում եմ, վաճառքի երկու հարկանի բնական, սա երկրորդ հարկն է, խնդրեմ, աստիճանավանդակով բարձրանում ենք, մեզ մոտ առջևում մեծ ընդարձակ հյուրասենյակն է, ունենք աշխատող բուխարի, երկու պատուհաններ, որոնք նայում են դեպի Մաշտոցի փողոց, կողքից են նայում, առաստաղները բետոն են, ունենք երկու ննջասենյակներ, սա